Ojoy. Oh. Ez nincs lava. Այս ենց Հայաստանով պետք աման գալ, կալ տեսնել նոր խմեց հետ ինչ ջուրա։ Դավիթ, ես գետակը անուն ունի, իսկ ուր ա գնում, որ գետին ա կպնում։ Գեղի գետին։ Որ? Գեղի։ Իսկ ես տեղանքը ոնց ա կոչվել առաջ։ Պատմական կիցքն է։ Տեսնես այս ջերմակ ձիու պայտը շատ է մաշվել։ Ողջույն սիրելիներս։ Շարունակում եմ մեր չքնավ Սյունիքից ռեպորտաժներից շարքը։ Ու այն վայրերից, որտեղ շատ քչերն են եղել ու այս վայրի մասին սակավ մարդիկ գիտեն։ Եկեք ես սկզբում պատմեմ, որտեղ ենք, հետո ցույց կտամ մարդկանց, որ Արցախի 75%-ի կորուստից հետո անտուն մնացին և տեղափոխվեցին դեպի Սյունիքի իրենց խոշոր ու մանր անասուններով։ Նրանք հիմա իրենց ոչխարի հոտերը այլևս Կովսականում, Քարվաճառում չեն կարող արածացնել, իսկ Սյունիքի արոտավայրերի զգալի մասն էլ վտանգվել է ադրբեջանցիների Հայաստանի սահմանով ներս խուժելու հետևանքով, բայց ամենը հերթով։ Հիմա մենք գնում ենք Քաջարան խոշորացված համայնքի մեջ մտնող Գեղվաձորը վերին ձորի կամ ինչպես 20-րդ դարի սկզբին էին ասում, վերին Ղափանի դրախտային շքեղ բնաշխարով հատվածով։ Վերին ձորը տարածվում է ողջի գետի վերին հոսանքում և իրենից ներկայացնում է բարձրաբարձր լեռնագագաթների, խորը կիրճերի, գեղատեսիլ մարգագետինների, զուլալ գետերի և աղբյուրների հարուստ կենսառեսուրսներով լի մի աշխարհ։ Մարդն այստեղ բնակվել է հնագույն ժամանակներից, քանի որ կային կյանքի համար անհրաժեշտ բոլոր պայմանները։ Բացի հարուստ կենսաբազմազանությունից, վերին ձորը հարուստ է իր ընդերքով։ Այդ են վկայում Քաջարանի մոտ հայտնաբերված հնագույն հանքախորշում և այլուր գտնված բրոնզյասակր, դաշույններ, զարդեր և այլն։ Այստեղ վերին ձորում պատմական կապան մայրաքաղաքի ավերակներն են, անառիկ, Բաղաբերդ ամրոցը ու հայտնի գիրաթաղ բնակավայրը, որտեղից դեռ պետք է գտնեն 1170 թվականի Բաղաբերդի անկումից հետո փրկված, թաքստոցներում պահված 10,000 ձեռագիր մածյանները։ Իսկ թավ անտառների, մրգատու այգիների մեջ թաղված Գեղվաձորում, Գեղի գետի և ողջի գետի միախար նման տեղից մինչև քիրս մեր պատմության հազարամյա վկաներն են՝ դամբարանադաշտեր, կիսավեր եկեղեցիներ, ամրոցներ, բնակավայրեր։ Գեղվաձորի մեր ժամանակներում պահպանված բնակավայրերից իրենց հնագույն անվանումներով 13-րդ դարի պատմիչ Ստեփանոս Օրբելյանի շնորհիվ մեզ են հասել Աջաբաջ, քիրս կիցք, Գյարդ կարդ, Գեղի, Հաչաթին, ոչ հետի լքված կամ կիսալքված մեծ մասամբ ամառանոց ծառայող բնակավայրերը։ Պատմական Սյունիքի բախտ գավառի մաս կազմող Գեղվաձորը վաղնջական ժամանակներից մինչև ուշ միջնադար բնակեցված է եղել լեռնաշխարի բնիկ տերերով, հայերով։ 14-րդ դարի երկրորդ կեսից սկսած այստեղ սողոսկում են Վաճկատուն թրքալեզու ցեղերը։ Նրանց ճնշումը հատկապես սաստկացավ 18-րդ դարի սկզբին, երբ Դավիթ բեկի ազատագրական պայքարի պարտությունից հետո կործանվեց Սյունիքի կիսանկախ իշխանապետությունը և տարածաշրջանի բնակավայրերը մնացին այս ու այնտեղ։
իրենց քիչ թե շատ ամուր ծերպերով մնացած մելիքական գերդաստանների հույսին։ Աստիճանաբար Գեղվաձորը դատարկվեց իր բնիկ տերերից, մի մասը հեռացավ, մի փոքր մասը ցավոք, կրոնափող լինելով իր գոյությունը շարունակեց թրքական միջավայրում, իսկ բնակավայրերի հայահունչ անունները աղճատվեցին, թրքացան, կարտը դարավ, գյարդ, կիցքը քիրս, աջաբաջը աջիբաջ, ոչեթին հաչաթին։ 20-րդ դարի սկզբին այստեղ տեղի ունեցան իրադարձություններ, որոնք ըստ էության շարունակվում են մինչ օրս։ Իրադարձություններ, որ կարելի էր անվանել 100-ամյա պատերազմ մեր ինքնության, մեր բնորանում ապրելու իրավունքի և վերը նշածս ժամանակներում այստեղ հաստատված մեր 1000-ամյա ոսոխի այսօր ադրբեջանցի կոչվող թուրքի միջև։ Այդ տարիներին Կապանի և Սյունիքի համար մեծ նշանակություն ունեին Ողջագետի և Գեղի գետի վերին և միջին հոսանքների շուրջ առաջացած թրքաբնակ բնակավայրերը։ Այստեղ Գողթնից Զորավար Անդրանիկի հեռանալուց հետո տեղի ունեցավ Կապուտ ջուր, աժդանական Լեռնանցքը հաղթահարած և Աջիբաջ հասած հայ գաղթականության կոտորածը ու թալանը։ 1919 թվականին նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին Զանգեզուրի պաշտպանական ուժերը Նժդեհի գլխավորությամբ թրքաթափում և ազատագրում են Ողջագետի և Գեղվաձորի գյուղերը։ Մեր հայրենիքի այս չքնաղ հատվածը ցավոք կրկին թրքացվում է և Լեռնահայաստանի անկումից և երկրամասը խորհրդային դառնալուց հետո։ Այսօր Գեղվաձորը կրկին հայաշունչ է, հայկական է, սակայն ցավոք կիսալքված։ Վերինձորը Գեղվաձորը կարող է տեղ տալ 100,000 մարդու և կերակրել մինչև 1,000,000 մարդու, այդքան հարուստ կենսաբազմազանություն ունի այս վայրը, որի մեծ մասը այսօր հատուկ պահպանվող տարածք է համարվում և մտնում է Զանգեզուր արգելավայրի մեջ։ Շատ լավ կլիներ, որ այս չքնաղ վայրը ազգային պետական քաղաքականության դեպքում ունենար զարգացած ենթակառուցվածքներով, բնական ռեսուրսների ճիշտ նպատակային օգտագործմամբ զարգացման հեռանկար։ Բայց այսօր, ինչպես 100 տարի առաջ, թշնամին նպատակ ունի իր թունավոր շնչով ապականելու մեր հայրենիքի այս չքնաղ հատվածը՝ Սյունիքը, Վերինձորը, Գեղվաձորը։ Եվ այս վայրի մասին մանրամասն պատմեցի իմ պատմաբան ընկեր Դավիթ Հակոբյանից որոշ տեղեկություն ստանալով, քանի որ պատմական անդրադարձ նման վայրերից գրեթե չեք գտնի համացանցում։ Իսկ նայում ու հիանում եք այս վայրերով, շնորհիվ մյուս մեր ընկերոջ կենդանաբան ու պարզապես լավ մարդ Մանուկ Մանուկյանին, թեպետ նրանց երկուսին էլ իմ ալիքի դիտողները արդեն իսկ գիտեն։ Իսկ ահա և մեր նոր ընկերները Կովսականից և Քարվաճառից տեղահանվածները, որոնք անասնապահությամբ եմ զբաղվում, Արմենը, Դանիելը, Իշխանը, Մարտինը, նրանք տեսախցիկի առաջ չցանկացան նկարահանվել, դրա համար պարզապես մի քանի կադր ցույց տամ, թե ոնց են օրինակ գառնուկները գնում իրենց մայրիկների մոտ կաթ ուտելու, մայրերն էլ նոր սարից իջած իրենց դիմավորում։ Հա, ու սրանով չենք ավարտում այս գեղատեսիլ վայրերից ռեպորտաժը, էլի բան ունեն ձեզ ցույց տալու, համով հոտով է լինելու։ Եվ իհարկե չմոռանաք լայք դնել, բաժանորդագրվել իմ ալիքին, եթե դեռ չեք բաժանորդագրվել, ու անպայման կիսվեք ձեր ընկերների համար սոցցանցերում, ու սեղմեք նաև զանգի կոճակը, որ նոր տեսակրությունների մասին իմանաք։
սալյուր եմ պարնում, ելի մա։ Ասա, ասա ոչ պինի տես աշտ, էհ, պինի տես աշտ։ Գնում են մայրիկների մոտ, թե։ Հուսագան է, էլի, ժումորնում դացին։ Վայ, ու եմ ունից լովն է, լել է նայ ունչ ինտերնում։ Որ խաց ազոր մամայի կաց Գնում են կաթի կոտեն։ Չի դուլատրում, նուման բան առած, բայց ուկ արխային է գոտ։ Ինչը դուլի չի տրվում։ Ասիք եվ այդ կանցովաս վերպալի թե տարած։ Այսօր որ դեղ եք տվե դրամա։ Կատ պտի չուտի։ Չէ, ոչ թե չպտի ուտի, այլ իրաջ սամամա ժամկետից երկու ժամից մի չոր ժամ էլ ավել ամնացել։ Այ մանուկ, ժգար չեղան, ընգեր։ Ես կգնա, ես կգնա։ Նստի տեղըտ, ընգեր, արի նստի տեղըտ։ Ինգեր, նստի տեղըտ, ես պարես։ Ավտոտ պետքա մարդի գշի բերսը։ Ինչի։ Նստի տեղը։ Այնի գշեմ բերեմ ստեղ, որ նա այնը նսի։ Ինգեր, արի նստի տեղը կմորոշում։ Լապուխ։ Լապուխ։ Չէ, դու գումեզ ինչ եք ասեմ դրան, բլդգրան եք ասում, դա կիրովագած կեն ասում։ Մենք բուզինա ենք ասում նաև, բուզինա։ Բաս կյանք ասեզա։ Չեսա կեղա, կեղա։ Բուզինա, չեմի բուզինա է։ Ասեմ, բլդգրան նա ասնա։ Այս մասնա ամենա համինի։ Այդ ես Սուբաղ տղայ աս այն ճագիրը կացը չորը։ Ասի հա։ Բամ, լավ էլ ճոգում ամենա համով մասը, ինքը կերավ ամենա համով մասը։ Ամուսնացաշկան։ Ոնձ ամուսնացաշի։ Բահո։